Եթե ով որ ասենք կասկած եկոր Նիկոլը լեգիտիմ է եկած իշխանության, ոչ մի լեգիտիմ է չի եկել։ Էլի որ վերցնես խորանաս, պետական ռեսուրսները ինչ չօգտագործեցին, դրեցին տո տարբեր ալիքներով լուսաբանելով, թե Գյումրու ստիա դուրս եկավ հերոս ձևի եւ այլն եւ այլն։ Դոնք սա պետական ռեսուրսներ են, ճիշտ է։ Հələ փորձե հիմա ազնիվ ուժը թեկուզ սկսել բանել հանրահավաք, նախ բերեն ոստիկաններ լցեն, ձերբակալեն ձեզ, ինչ արդեն ցնենք։ Բայց Նիկոլի օրով հələ հիշեք ինչ ձևի լուսաբանեցին տարբեր ալիքներով, սա պետական ռեսուրսներ ծախսելով չէր։ Ամեն ինչը Նիկոլինը խարդախ էր ասում։ Այսօր Նիկոլը вообще ոչ մի լեգիտիմ չէ, թե հեղափոխության կոչված ժամանակ, թե 20 թվականին էլի պետական ռեսուրսները օգտագործելով նորից խարդախավարի եկել են, պես օրա ոչ մի ինքը լեգիտիմ չէ, ու ինչ էլ օրա բաները խոսք է տվել, իր խոստումները ոչ թե մենակ չի կատարել, այլ հակառակն է կատարել։ Հա, ու ով էլ օրա կա խոստումները կուտա ու չի ենե, արդեն լեգիտիմ չէ։ Ուր մնաց հակառակ կատարելը։ Այդտեղ էլ ինչ լեգիտիմից մա բանկա խոսալու հարցեր կա։